Բարելույս Հայաստան եւ Սփյուռք։ Ամերիկայի ձայնը ողջունում է ձեզ ամառային շոկ ու խոնավ Վաշինգտոնից եւ մաղթում, որ օրը լինի բարի։ Իսկ եթե օրվա ընթացքում հանդիպեն դժվարություններ, կարողanak հաղթահարել ձեր կամքի ուժով։ Չէ որ ցանկության դեպքում կարելի է հաղթահարել ամեն ինչ։ Այս մասին այսօրվա մեր առաջին տեսանյութը աշխարհի նոր ռեկորդ սահմանած մեկ ոտք ունեցող եգիպտոսցի երիտասարդի մասին։ Եգիպտացի արկածախնդիր այս երիտասարդը դարձել է առաջին մեկ ոտք ունեցող մարդը, ով Եգիպտոսից լողալով հասել է Հորդանան։ Անցած ամիս Օմար Հեգազին անցել է 20 կիլոմետր տարածությունը 9 ժամում։ 26-ամյա բանկիրը կորցրել էր ոտքը 2 տարի առաջ մոտոցիկլային վթարի հետևանքով։ Նրա խոսքերով ինքը շատ շարժունակ էր եւ ոտքի կորուստը ընկճվելու պատճառ էր դարձել։ Հեգազին հույս ունի, որ իր նվաճումը մյուսներին կոգեշնչի հետևել իրենց երազանքներին, անկախ այն բանից, թե նրանք ինչ խոչընդոտի կհանդիպեն։ Իսկ լսել եք արդյոք անտառային ավտոբուսի մասին։ Չէ, խոսքը այն ավտոբուսների մասին չէ, որոնք անցնում են անտառների միջով, այլ այն, որն իր մեջ է կրում անտառից մի հատված։ Նման ավտոբուս կա Թայվանի մայրաքաղաք Թայփեյում։ Թայբեյի բնակիչները այժմ մի քայլով մոտեցել են բնությանը, շնորհիվ անտառային ավտոբուսի։ Այս ավտոբուսի ներսի մասը զարդարում են օրխիդեաներ եւ տարատեսակ բույսեր, իսկ նստարանները ծածկված են կանաչ մամուռով։ Ուղևորները կարող են իրենց ճամփորդության ընթացքում ըմբոշխնել ծաղիկների բույրը։ Անտառային ավտոբուսը միաժամանակ տեղափոխում է 20 ուղևորի եւ կանգ է առնում Թայբեյի տեսարժան վայրերում։ Այս ձևափոխված ավտոբուսը ժամանակավոր է գործում, սակայն ուղևորները հույս ունեն, որ այն մշտական կդառնա։ Անտառից միակ տարբերությունն այն է, որ այս ավտոբուսում կենթանիներ չկան, եւ լավ է, որ չկան։ Կարող եք պատկերացնել, ինչ կլիներ, եթե հանկարծ այնտեղից դուրս գար, ասենք, մի օձ։ Նման մի բան պատահեց Պերուում, երբ մարդիկ հայտնաբերեցին 4 մետրանոց մի անակոնդա, սակայն բերեց ոչ թե մարդկանց, այլ հսկա այս օձի բախտը։ Պերուի բնապահպանները փրկել են պլաստիկի խողովակում հայտնված անակոնդա տեսակի օձին եւ նրան ազատ արձակել։ 4.5 մետր երկարություն ունեցող օձին գտել են Մորալես տարածաշրջանի ձկնաբուծարաններից մեկի տարածքում։ Նրա մարմնի մի մասը եղել է պլաստիկի մեջ եւ նա չի կարողացել դուրս գալ։ Օձին դուրս բերելուց հետո նրան բաց են արձակել Հուալագա գետի ափամերձ տարածքում։ Դե եթե խոսեցինք անտառային ավտոբուսի եւ փրկված անակոնդայի մասին, խոսենք նաեւ երկրագնդից հեռու գտնվող վայրերում կենթանի բնություն ստեղծելու նպատակների մասին։ Գիտնականները նախատեսում են կառուցել տիեզերական ջերմոցներ, որոնք կկիրառվեն դեպի Մարս, Լուսին եւ տիեզերական երկարատև այլ ճամփորդությունների ընթացքում։ ՆԱՍԱ-ի մասնագետները հույս ունեն, որ շուտով երկարատև տիեզերական ճամփորդությունների ընթացքում տիեզերագնացներին կհաջողվի ինքնուրույն բանջարեղեն աճեցնել։ Ներկայումս Արիզոնայի համալսարանում այս ուղությամբ հատուկ տիեզերական ջերմոցների ստեղծման նոր նախագիծ է իրականացվում։ Տիեզերական ջերմոցի երկարությունը կլինի 5.5 մետր, իսկ լայնությունը 2.5 մետր։ Բանջարեղենների աճեցումը կիրականացվի հիդրոպոնիկ պայմաններում, որտեղ հատուկ միներալներով հագեցած ջուրը շարունակաբար կսնուցի բույսերի արմատները։ Բույսերը կսնուցվեն նաև տիեզերագնացների արտաշնչած ածխաթթու գազով և ֆոտոսինթեզի ճանապարհով կարտադրեն թթվածին, որը անդրաժեշտ է տիեզերագնացներին։ Տիեզերական ճառագայթումից խուսափելու համար ջերմոցները պատված կլինեն հատուկ պաշտպանիչ շերտով, չխանգարելով, որ արևի լույսը հասնի բանջարեղեններին։ Գիտնականները կարծում են, որ Մարսի ջուրը նույնպես կարող է օգտագործվել բույսերի խնամքի համար։ Բարեկամներ, այսքանն էինք պատրաստել մեր այս ծրագրի համար։ Ես նորից բոլորին ասում եմ բարի լույս, մաղթում, որ օրը լինի բարի, և հիշեցնում, որ եթերում էր Ամերիկայի ձայնը Վաշինգտոնից։